Աշակերտների երկուշտան օրվա դասացուցակ մտած կանաչ տոնի պատվին է։ Երևանի հենց այս դպրոցին է Հայաստանում անտառներ հիմնող Armenia Tree Project հիմնադրամը որոշել վստահել 29 տարվա ընթացքում երկրում իր տնկած խորհրդանշական խոշոր կլորիկ թվի հասած ծառը։ Այս հյուրընկալ Ավիտիսյան դպրոցի բակում տնկել կտնկենք 8 միլիոն երրորդ ծառը։ Ծառատունկը հողում ամուր արմատներ ձգելու խորհուրդ ունի աշակերտներին, հիշեցրին կրթոջախում հավաքված մեծերը, այնպես որ ասացին, երիտասարդ ձեր սերունդը պետք է պատասխանատվություն ստանձնի։ Ես Համլետն եմ Հայաստանից։ Իսկ ես Էլենա Արցախից։ Չնայած կորցրենք մեր հայրենիքի մի մասը, մենք չենք ուսալղվում։ Մինչև հոբելյանական ծառատունկը աշակերտներն այսպես ասած պարապեցին գիհիի ու չմենիի թփերով ճեմուղի հիմնելու վրա։ Մասնագետները ցույց տվեցին, ինչ բարձրությամբ ինչպես ցանել։ Հիմա նայեք, խորն է, այդքան մի քիչ հողագիտ։ Հերթը հասավ 8 միլիոներորդ տնկին։ Հայաստանն ու Արցախը ընկերների հետ բոլորը մեկական բահողով ամրացրին ծառի հիմքը։ Երկրի տարբեր անկյուններում տնկած շուրջ 100 տեսակի ծառերից ու թփերից ATP-ն 8 միլիոներորդ համարի համար ընտրել էր։ Արծաթափալ Եղևնի է, զուտ այս տարածքի դպրոցի բակի գեղազարդությունը ապահովելու համար ենք այս տեսակը ընտրել։ Ընդհանուր առմամբ մենք ամբողջ հանրապետությունով ծառեր ենք տնկում անտառների համար՝ Սոճի, Կաղնի, Ացենի, Կեչի։ Խորհրդանշական 8 միլիոներորդ ծառը որտեղ լիներ, մարզում թե Երևանում, գուցե պետական կառավարական շենքերի մոտ։ Մենք ենք որոշել, դա։ Armenia Tree Project-ից ասում են, երկար չեն մտածել։ Իհարկե, այս բակ պետք է գար արևային պանել ջրատաքացուցիչներով, լոլիկ ելակի ջերմոցով ու կանաչ տանիքով իրենց էկոդպրոցն է ցույց տալիս տնորենը, հպարտանում հատկապես երեխաներին տված բնապահպանական կրթությամբ։ Մեր երեխաները ոչ միայն ծառ են տնկում, կոմպոստ են մշակում։ Ամեն առավոտյան մեր երեխաները աղբ են բերում, թուղթ են բերում, աղբը զանազանվում է տանից, ճաշի մնացորդներ են բերում, կարտոֆիլի կեղև են բերում։ Այս երեխաները իրենց ծնողներին սովորեցնում են, որ ապրեն ավելի էկոլոգիապես մաքուր և գեղեցիկ պետության մեջ։ Երեխաներն այստեղ գիտեն ոչ միայն ցուցադրական ծառ տնկել, այլև հետո խնամել այն պնդեցին դպրոցում։ Նկարահանումը չավարտած արծաթափայլի տակ հողը խոնավացավ։ Հերմինե Բաղդասարյան, Ռաֆիկ Սողոմոնյան լուրեր։